Selja Vadatsyal ner մեծ բաղոց այս ժամանակահատվածի մեջ որքան գեղեցիկ է ում գտնել լսել մասնակցել մեր երջանկանի շատակ եկեղեցվո արարողություններում հայրերում խորինած են հատուկ շահարաներ և աղողներ։ Քիչ առաջ կատարեցին հրաշալին հետո զնգաչով թրբուրի ներկած մեղան սրտումը, որ սկսի մեղա ամենասուր երրորդության խոսքերով։ Ընդհանրապես զղջումը սիրելի հավատացյալներ, ունգընտիրներ, մեր եկեղեցվո մեջ արարողությունն է, որ մենք զղջանք մեր ներքևում և խոստովանության Աստծո փողորմությունը խնդրենք, Աստծո նայենք, մեր բոլոր եսարի հիվանդություններին դուրս գանք, որովհետև մարդ առած այս աշխարհի մեջ միայն բադահար է անհամարում չի կարող, միայն հիվանդություն է հիվանդ չի կարող, իր մեջը այնպիսի ներգործություններ կստանան ուսեն, որ մեղք անմնդակ, անգորելություն անմնդակ իր ամբողջ անձը հոգեկան իր դիմակիցը ներքին կյանքը գարեգարի կրոնի և շատավի ունի կտարմա սատանայի մեղքին աշխարհին կան աստծո։ Ատենքում էր եկեղեցվով երջանկայի շատակ հայերը զղջունի այս արարողությունը հորինացը խմբարկացը, որ տարբեր ժամանակաշրջաններում մեջ մարդոց ապրելացել հոգևոր, ընկերային, գիտակցական ամբողջ այդ ապրումները որպես մեղքեր արած են և դեղատված են։ Եթե ուշիշով մենք կարմանք զղջումը, կտեսնենք ինը կրուխները և ամեն մեկ բունը մեղքերում անբալանսավորումը դեղափոխված է նախ առաջին հերթին առաջին ունին և անդրադառնան կերտա Աստծո ամենասուրբ երկրորդության, դրամատեսեն մեղա ամենասուրբ երկրորդության խորը որդիին և Սուրբ Հոգին։ Մեղությալը խոստովանին առաջի Աստծո, խոստովանին իմ մեղքերս, մեղքի մեջը և վերջավորության հոգևորական, որ քահանայական իր դարքով ու դա Աստծո անդրադառնա, լսե Աստված խորհրդում շնորհես։ Եվ եթե երբեք նայեք երկրորդ սրտին, կտեսնեք այս անգամ հոգեկան մեր յանքի հետ դա ունեցող մեղքերը խորամանկության, անզգանության, հանդգնության, երջորության, շրայության, ժլատության, սեղության և վերջավորության հարցայլս են մեր Աստծո։ Կզրճանը կխոստովանին։ Նայց եք երորդումը, գերթա մտքի, ներկության, ադերության, խետի, մահանով, հաճարանով, դրության, որնգական խորդով։ Եթե երբեք նայինք հաճորդով դունը, գերթ այս անգամ մարմնական մեր մեղքերը, խորացման կնոջ, շարժության մարմնույս, զազնագործության տիպեսպես արդս, հեշտարության կսերյացս, հայրարության աչացս, ցանկության սրտիս, իգուտյան ռընթացս, բարձրության հեռանույս, անդրուժգալության, շվայրության և արդեցության մեր Աստծո։ Սիրելի հավատացյալներ, ամեն մեկ բառ դարենի է կարուզին հարցն է, որովհետև վերջավորության բոլոր այս ճճման աղոթքը քրափառով կրված է, և քրափառը հին լեզու լավով եկեղեցվո մեջ գիրարկվով տերոս աղոթային
ճանաչել ֆորման գեծ արի։ Բայց հաջորդող մուները երբ նայենք, պիտի տեսնենք մենք նաև դեսերչան մեր լեզվի հիմանությունը, մեղա չարապանության լեզվի, սլախոսության, սուտ երբան, երբազարծության, հագարարության, միջապանության, հանսարության, շոգնողության, քստում թադարգականության, զրախոսության, հերցախոսության, անիծապանության, նրդնչելով, թշկորելով, անպասելով և հայրերով նեղացնում։ Կտեսնեք, քանի մեղք է, մենք կարծենք, որ մեր լեզվին վրա միայն մի քանի մեղք է գրման ընդունի ժառանգ է։ Բայց այնպիսի մեղք է, որ զղջման այս արարողության ընթացքի մենք տեսնենք։ Եվ անոր կարճորդները մյուս տունը, որ մեր մարմնի գազնվածքի հետ գաղ ունեցող բոլոր անդամներով տեսնենք մեղացնում։ Այլե ամենայն կողպվածող շինվածույս և ամենայն անդամով մարմուս, ամբողջ մարմնի անդամներով, հնդյալ սկայանուս, հինգ սկայանները հստակ է և երձերի շարժմանուս։ Շատ կեղեցիկ արտահայտություն է վեցերի շարժմանուս, որ նշանավի է վեց շարժումներ։ Երևակայացեք այդ վեց շարժումները մեր երջանկայշատակ հայրերը զղջումի խոստովանության առիթ ստեղծած է մարդկային միարքի մեջ որպես մեղանչական արտահայտություն։ Ինչ են արդյոք այդ վեց շարժումները, որ մենք մեղակս են վեցերի շարժմանուս։ Եթե մեր եկեղեցու հայրենում խորհրդածությունները, մեկնաբանությունները, հայրապանական քրականությունը ուսումնասիրենք, պիտի տեսնենք, որ այդ շարժումները դեպարտմանի մարդկային մեր կյանքի բոլոր տեղերները, սկսելով վեր շարժում, առաջին շարժումը վեր շարժում է։ Բայց ինչ կարող ունի վեր շարժումը մենք ինչ է։ Մեր հայրենի վեր շարժումի մեջ տեսած են հպարտությունը, անհարգալանությունը, անհրաժեշտ են վերամփաց հոգնահարության։ Երկրորդ շարժումը վատ շարժում է։ Վատ շարժումը դեռ կայունի իմաստով չէ, նայված է դեպի քեդին խոնարհեցնել չէ։ Վատ շարժումը ձուլություն է, թուլամորթություն է, իր դերը մնա, իր դերը մնա, օգտակարիչ։ Եվ նայած է երրորդ և երրորդ շարժումները աջ և ցավ, որ մարդկային ներկյանքի բոլոր խոտողումները, շեղումները, մենք որպես հայրեր և մայրեր ինչ կսենք մեր ծառայողները, դղաս չշերիս ճանապարհով, աղջիկս ուղիղ ճանապարհով, ասկայն այն բոլոր սրբությունները, որ ես տրամադրած եմ, եկեղեցին, որ մեզ կարոզե այդ ուղիղ ընթացքով այս կյանքի մեջ միշտ կա աղյակ շարժումը աջ և ցավ, ուրեմն վերամփաց հոգնահարության վայրակաշ ներկության աջ և աղյակ ուղերով, որ կնշանակի աջ և ցավ։ Եվ ամենայն հետաքրքրական երկու շարժումները հինգերորդ և վեցերորդ, աջեր շարժում և ետեր շարժում, ինչ կնշանակի աջեր շարժում։ Քալվածքի հետ գարկշում, ոչ առ ելև շարժումը գիծ ստարու հետ գարկում, առջև շարժումը մենք որպես Քրիստոնյա, որպես հայ, մեր սերունդի որքան կողտադար գլնա, մեր խորհուրդներով, մեր խոսքերով, մեր խոսքերով։ Իսկ ելև շարժումը մենք պետք է զղջանք, որովհետև բոլոր այն հայրերը, որոնք ապրած են մեզ մեր առաջ և մենք ամոց կյանքը ուսումնասիրելով չենք ապրած, մենք գարդորանալ զղջանք։ Կտեսնեք ինչ կերեցի հոգևոր, իմաստասիրական, փիլիսոփայական խորհրդություն դա երջանկայշատակ հայրենու այս ավոտանավեր զղջումի մեջ։ Եվ անգերբով ու կա 7 մահացու մեղքերը
devam edenlerce yoluna inmek gerekçesi aynı kan şahane çöz verike yer meraz ki hostu olan ki bay hostu olan tüm de batkani haberden hapoç mer jorovutu yegeret bu meç yevim atı kor kumda seri havada çıkardır zırkın yaz ağrı ucuna malama mezi balot ayıs kodemun halkadan ağrı մեն որով էլ ամենեն շատ որպես քարոզիչներ ինչ ասենք մեծ փակը դեսեն ապաշխարության շրջանը ինձ դեռ մի քիչ ինչ դրաշնակ է ապաշխարություն որով էլ գա ունի զրճունի հետ գա ունի փոխանցան հետ այն հանձը որ ինձ ինքը չփոխանցի այն հանձը որ չզրճա չի լավ ընդհանրապես չի փոխի այդ անձը չդրնար ապաշխարության մեջ։ Բայց շպախտապար ծալով իսի այսօր մեր եկեղեցին ապաշխարությունը ընդհանուր որպես փառայական արժեք է ներկայացնի կամ մեր եկեղեցու յոթ խորհուրդները մեկը ապաշխարության ընթացքը այսօր արդարության խորհուրդ ունի։ Բայց ապաշխարությունը դիանդրից է այսօր մեզ մեջ հատեր չեն ընդունի այս պար, եվ գսեն, ինչ է ապաշխարությունը խոսք չէ, արձանակություն չէ, վկարություն չէ, քարոս չէ, ունգնդություն չէ, եվ միայն բայեզության չպարտ կան էր։ Այսօր մենք գամա թե ագամա, կիտության թե անկիտության ապաշխարության մեջ։ Եվ ինչ նշանակի այս արդարություն։ Մենք ապաշխարության մեջ ենք, որովհետև ապաշխարել կամ ապաշխարություն կնշանակի զրճում։ Գարկով գյանքի մեջ անհատմանով չէ զրճացած։ Գարկով անհատմը այս աշխարի մեջ, որ չէ խոսած իր անձի մեջ, իր դրյաններում մանրամասնությունները, իր թաղմունքները չէ խոսած Աստծո հետ, արդյունք չէ եթե դա այդպես անցնում, այդ անձը միայն գրավում ունի նստելու, որ ինքը ապաշխարության ընթացքի մեջ է։ Հետևաբար, ես այս հասկացողի ժամանակ ուզեմ, զրճումը ապրի, հոստովանությունը գյանքի ներած։ Նայեցեք նախածնող Ադամ և Եվա։ Զրճացին, հոստովանեցան, այդ չապաշխարեցին։ Ադրամար մենք Ադամով նայցեք մութան ինչը, երեսում դրոր անձակով դերը ծանեց, զրճած այո, խոստովանեցավ այո, այդ ճաշտանեց։ Մենք այս որպես այլ եկեղեց խոսալ, արևատանի առավորությունը մեզյան արդիայն, երջանության արի չլա, հոգևոր երկերով, կարոզը լսել, այդ բաղց այս օրերը զրճում են անդին, խոստովանություն են անդին սրդի ապաշխարություն։ Մենք եթե այսօր գրնանք օգնել մտածելակերպով, դիանքով և բոլոր ներքին դրույթներով, մենք այնուհետև ապաշխարության ընթացքի մեջ ենք։ Նայեցեք քրիստոնյա աշխարհի զորակրություն Հիսուսի առաջին խոսքերը ինչ է առաքելությանս սաղ ապաշխարեցեք, որովհետև Աստուծո արքայությունը մոտեցած է։ Հետևաբար ամեն անգամ, երբ այս զրճման արարության կմասնակցի, միայն արդակին երբով ձունգի չի կան, մեր աչքերը միայն չի ակենք, մենք մեր հոգիներում մեջ ոգի կենան, հոգիներում մեջ լրճանան, ձունգի կան Աստուծո ճշմարի գերբարանակության ընթացքով որպեսզի Աստված իսկապես ներեք և հոգևորական ասել, Աստված փողություն շնորհեցրե։ Շնորհ յանը մեր Հիսուսի Քրիստոսի, երիցին ընձեզ ընդամենեցյալ։